ում համարնամ։ Շատ գիտեմ։ Ոնց շատ գիտեմ։ Քո հերախոսի մեջը չգիտես ում համարնա։ Անդրեյ, դու կարող ես լրիվ կալիբրի տեղ ես դրել։ Այսինքն։ Այսինքն կարող ես գիտես ուղեղս կես գրամա։ Դու այդ կենթանը որտե՞ս գիտես։ Գիտեմ, բա գիտես ուղեղս կես գրամա։ Քո հետ եմ ում համարնա։ Կյանքս քո համարնա, քո համարնա։ Իմ համարնա։ Անդրեյ, ես իմ համարնա։ Իմ համարնա, հա։ Լավ, Անդրեյ տղա, դու քո հալը կտես, սրան տես եք քո համարնա։ Սպասի, լերե, դու բավեշի խի ես խցկվում իմ հեռախոսի ֆոտոների մեջ, կարամ իմանամ։